Վերադարձանք, վերջապես երկու երկուս։ Եվ այսպես շարունակենք շախմատային թեման, այս անգամ տաղավարում, ինչպես խոստացել ենք եթերի սկզբից ի վեր, մենք հյուրընկալել ենք մեր օրերի շախմատային առաջամարտիկներին։ Հայաստանի շախմատի հավաքականի անդամ գրոսմայստեր Գաբրիել Սարգսյանը եւ Հայաստանի շախմատի կանանց հավաքականի անդամ Աննա Սարգսյանն այս պահին մեր տաղավարում են։ Բարև ձեզ։ Աննան էլ է գրոսմայստեր։ Բարև ձեզ։ Այո, չասեցի գրոսմայստեր։ Չասեցի։ Սխալ եմ էլ ինձ պահում ի սկզբանե։ Կանաց եւ տղամարդկանց գրոսմայստեր։ Կանաց միայն։ Կանաց, իսկ տղամարդկանց դեռ։ Դեռ ոչ, տղամարդկանց միջազգային վարպետ վիդեի առաջիկա նիստում կստանամ։ Ուզում եք դառնալ տղամարդկանց գրոսմայստերներ։ Կա այդպես։ Միանշանակ։ Ինչ է դրա համար պետք, հավաքել ռեյտինգային։ Ոչ միայն ռեյտինգային, այլ նաեւ ցույց տալ ցույց տալ լավ արդյունքներ 3 մրցաշարում։ Իրար հետևից թե առհասարակ։ Իրար հետևից չէ, առհասարակ։ Մենք Գեղեցկուհի ուրեմն հաղորդավարի կոլեգայի հետ վիճում ենք 100-ամյակի մեջ ռեյտինգային 100-ամյակի ռեյտինգային կին շախմատիստ կա։ Այս պահին տղամարդկանց 100։ Առհասարակ, եթե մենք համատեղ ենք դիտում 100 ուժեղագույնների մեջ 100 ուժեղագույն տղամարդիկ, 100 ուժեղան կանայք, առանձին ռեյտինգներ եւ կա ընդհանուր 100 ուժեղագույն։ Ամենաուժեղը հույֆանն է, բայց ինքը բավականին երկար ժամանակ թարգել է արդեն խաղալը։ Այս պահին միգուցե էլի 100-ուժեղագույն լինի։ Չինաստանին է։ Միակը ինքն է հույֆանը, ու հիմա Ռուսաստանից Գարյաչկինան է շատ, չէ, դեռ 100-ի մեջ չի, ինքը միանշանակ 100-ի մեջ չի, բայց աճում է ինքը ու շանսեր կա, որ կմտնի 100-ի մեջ։ Դժվար է կանանց, դժվար։ Կանքն է դժվար։ Ինչ որ հա անազնիվ բան կա այստեղ, բայց ինչպես տեսնում ենք, անարդար, հա, այդ տախտակ է, երբ խաղում ես, վերջում ինչ պիտի պարզինի։ Ինչ թե տարբեր, տարբեր կերպ են մտածում կանայք ու տղամարդիկ, տարբեր կերպ են խաղում, ապրում, ինչու այդպես։ Ճիշտ ասած, դա երևի ամենա բարդ հարցերից է, քանի որ շախմատը բոլորը գիտեք, որ ֆիզիկական ուշ խաղացում։ Իհարկե պետք է դիմադրել, որ այո, շուտ դիմացկունություն ա, որ ֆիզիկական լավ վիճակում ունես, բայց դա ամեն դեպքում պարտադիր չի։ Շատ ուժեղ շախմատիստներ են եղել, օրինակ հին ժամանակներում ընդհանրապես ռեժիմ պահելու անգամ խաղի ժամանակ ծխելուց են եղել։ Ծխելուց, խմելուց։ Այո, ծխել անգամ խմելուց, Ալյոխին աշխարհի չեմպիոնի մաչի ընթացքում ա խմելուց եղել։ Դրա համար դա ոնց որ ասում են, դեռ գիտնականներն էլ չեն պարզել, թե ինչն է պատճառը, բայց միշտ այդպես է եղել, դեռ առաջ ավելի մեծ է եղել տարբերությունը։ Լավ, եկեք այսպեսի հարցը. Քանի տղամարդու է հաղթել Աննան իր կյանքում և քանի կնոջ է պարտվել Գաբրիել իր կյանքում։ Ոյ, եթե եղել են։ Այնպեսի հարց է, որ միանշանակ չեմ կարող պատասխանել, որովհետև շախմատ խաղալ սկսել եմ 7.5 տարեկանից ու միշտ խաղացել եմ։ Տղաների հետ։ Եվ միշտ հաղթել եք նրանց։ Միշտ չէ, բայց հիմնականում։ Դա հիմա, եթե համատենք ուժեղ, օրինակ հավաքականի տղաների հետ խաղացել եք երբևիցե։ Չէ։ Ափսոս, այստեղ դիտի են շախմատ բերեն եւ այդա ուղի եթերում պատկերացնում ես։ Իսկ դուք երիտասարդների հետ խաղացած կլինի ավելի, մեր Հայկի Շանթի, չէ՞, իրենց հետ խաղացած կլինես։ Հայկին հապարտվել եմ մի անգամ Շանթի։ Դա հայտնի չի, կարեք ասեք։ Հայկին ոչինչ, Մամեդիարն էլ հապարտվել։ Ես նշեմ, որ Աննայի հենց հիմնական բաներից մեկը նաեւ, որ ինքը շատ ռիսկով խաղացող է ու շատ է լինում, որ ուժեղ տղամարդկանց հաղթում է։ Իրան մոտ իհարկե խնդիր է, որ մի քիչ ստաբիլ չի, կարող է շատ ուժեղի հաղթի ու շատ ցույլին պարտի։ Հա, բայց իր հիմնական ամենաբան, որ կարող է շատ ուժեղ դրոսմաստել հաղթի։ Դա շատ լավ է։ Ինչու է պես անփորձության տարիքի ռիսկի։ Հա, գարմոնի։ Գուցե։ Ինչու ոչ։ Դե ճիշտ ասած, երկու օր առաջ եմ վերադարձել Սերբիայից, այնտեղ խաղում էի երկու միջազգային մրցաշար։ Առաջին մրցաշարում բավականին լավ էի սկսել ու վերջի երեք խաղը բոլոր ինձանից թույլ հակարկորդներին առանց դիմադրության պարտվեցի։ Ինչ պատահել։ Ու չգիտեմ, իր բացատրություն կա դրա։ Հիմա եթե հետ նայեք, ըստ ձեզ ի՞նչն էր պատճառը։ Ուղղակի չեմ տրամադրվում, պարտիա լինում, չեմ տրամադրվում, չգիտեմ։
Առհասարակ շախմատում ինչը կարող է բացի իհարկե նո հնարավորություններից, հա, օրինակ ավելի ուժեղ խաղացող եւ այլն, բացի դրանից, ինչ է կատարվում այդ պահին, որ չէ՞ որ դա հաշվարկ է իրականում, դու ունես ժամանակ հաշվարկելու, խաղալու, դու գիտես բոլոր քայլերը, ինչի՞ մասում։ Ոչ միշտ ունես ժամանակ, ոչ միշտ ունես։ Տես, ես տենց եմ անցալել։ Ինչ կարող է պատահել, որ տեսեք, օրինակ ասում եմ, չեմ դրամադրվում, այդ տենց հաճախ է լինում։ Հիմա տեսեք, շախմատը կա խաղի ժամանակ ու կա դրանից առաջ, երբ որ դու փորձում ես լավ մարզավիճակում լինես։ Դա կախված է օրինակ շատ կարևոր է գիշերը լավ քնելը։ Ասենք մեզ համար գիշերվա քունը դա եթե դա շատ, հա, որ գլուխը թարմ լինի։ Քանի որ դե եթե թարմ չեղար, արդեն խաղում ես միայն խաղի ընթացքում հոգնածությունը, չի, դա նաև հիշողությանդ վրա է ազդում։ Դու այդ քո գիտելիքները խաղի ժամանակ չես կարողանում հիշել։ Դա մի բան, որ ու շատ կարևոր է մեզ համար նաև հոգեբանական պահը, որ նաև կարողանաս անհաջողությունները լավ տանել, դա ասենք պրոֆեսիոնալ շախմատում շատ կարևոր դեր է խաղում, ու ասենք չեմպիոնները հիմնականում կարողանում են մորանալ պարտությունները, իրանց տրամադրության, իրանց տրամը նույն օրինակ գիշերվա քունը կախված է նաև դրանից, եթե տրամացումը շատ ավատանում, արդեն սկսում ես նեղվել, վստահությունը դա էլ է կարևոր։ Ամեն դեպքում դու որ պարտվում ես, ինչա, դու վատ ես այդ օրը խաղացել, պետք է նայես անես, որ քո վստահության վրա չազդի, դու հասկանաս, որ վաղը լավ ես խաղալու ու հասկանաս, այլ կարողանաս, դա է կարևոր, դա ոնց որ արհեստական չպետք է լինի, էլի դրա համար հոգեբանական դերը շատ կարևոր է։ Իսկ հոգեբաններ աշխատում են, օրինակ, պրոֆեսիոնալ, կարող ես դու որպես հոգեբան չհասկանաս շախմատից, ոչինչ դժվար, այս մրցումների ժամանակ, չեմպիոնատների ժամանակ կան հոգեբաններ, որոնք որ յուրաքանչյուր մարզիկի հետ կամ պոտենցիալ կամ թիմի հետ գոնե գնում են։ Մենք ունեցել ենք իհարկե, փորձել ենք, բայց հիմնականում չի օգնում, քանի որ տեսեք, մենք սկսում ենք խաղալ 6-7 տարեկանից, ու ընդհանրապես շախմատից պրոֆեսիոնալ ինքը շատ ոնց որ իր աշխարհով է, ինքը իրեն է ճանաչում, երբ որ կողքից մարդ է գալիս, շատ դեպքում ոնց որ չես ուզում գիսվել, թողնել այդ քո բանը, դա համար դուք է շատ լավ ես ճանաչում, ոնց որ ու փոքրից ես այդ ամեն ինչին եկել։ Այդ հարցի պատասխանը կարծես թե ստացանք, հիշի հարցը, փայլուն անցյալուն էր, ոչ հեռու անցյալում հայկական շախմատը, 3 անգամ ատլետիկ օլիմպիադայում, գավաթի հաղթարար եւ այլն եւ այլն, այս պահին անկում է հայկական շախմատում, ինչ է տեղի ունենում։ Չի ասի անկում, ոնց որ տեսեք, լինում է բնական սերնդափոխություն, այդ առումով շատ լավ է, որ ունենք շատ լավ սերունդ, նույն Աննան կանած, այսպես ասած, առաջատարն այդ սերնդափոխության, իհարկե քաղաքների մեջ Հայկը Մարտիրոսյանը, Հայկը, Շանթը, Մանուելը, տղաները հենց դա է, տղաները շատ են, Աննան ոնց որ թե եթե լիներ, ասենք, 3 հոգի էլ Աննայի նման, մենք շատ մեծ հաջողություններ կունենայինք կանած շախմատում։ Իսկ ինչու չունենք, ժամանակին չեն եկել, չեն զբաղվում, ի՞նչն է։ Դե օրինակ եթե նայենք հենց իմ տարիքում, ես օրինակ փոքր ժամանակ Հայաստանի առաջնություններում միշտ ահագին հետ էի ընկնում, չեմպիոն չեմ դարձել փոքր տարիքում, որովհետև շատ ուժեղ աղջիկներ կային։ Եվ չեք կոտրվել։ Չեմ կոտրվել, շատ ուժեղ աղջիկներ կային, ովքեր ինձ լավ զգում, բայց հիմա չեն խաղում։ Չեն ամուսնացել, բայց ուրիշ ուղղությամբ են շարունակել։ Քեն չեն խաղում, ոչ թե չեն խաղում։ Ինչ ափսոս է, իսկապես։ Դուք եթե չեմ սխալվում, ասում եք, որ սկսել եք 7 տարեկանից, բայց դա ուշ է, լավ էր ավելի շուտ սկսել։ Ինչու, ի՞նչն է տարբեր։ 7.5-8-ից եմ սկսել, չէ, ու այդքան ուշ չի, ուղղակի կարծում եմ հիմիկվա համար արդեն ուշ է։ Եթե օրինակ հիմա ինչ-որ երեխա սկսի 8-ից, կարծում եմ արդեն ուշ է, որովհետև նոր աշխարհի ռեկորդ կա, 12 տարեկանում Ամերիկայից մի տղա դարձավ գրոսմաստիա, լավ կլինի, կարծում եմ 5-ից 6-ից։ Բայց դա դաժան կյանք է, չէ, իրականում, այսինքն ինքը էլ ոչ մի բանում, ոչ մանկություն ունի, ոչ մի բան, առավոտվան երեկոյան շախմատ, շախմատ և շախմատ։ Դե ցավոք սրտի հիմա ամեն ինչում է կյանքը, տենց ոնց որ մենակ երեխաներին չէ, մարդկանց էլ են փաստորեն մաքսիմալ օգտագործում, ու դա իհարկե սխալ է, դա որ եղել է 7 տարեկանից, դա ճիշտը դա է, ու հիմա փոքր տարիքից ասենք երեխան 13-14 ժամ շախմատա պարապում, ինչին է դա բերում, տեսնում ենք։
Ու հետո իհարկե դանի հաղթային համակարգի վրա ազդումա, հետագայում միանշանակ իր ազդեցությունը կթողնի։ Հայտնի սերիալը, որ ամբողջ աշխարհում բոլոր դիտեցին, խոսեցին, քննադատեցին, չգիտեմ, վիճեցին, ինչպես եք դուք վերաբերվում այդ սերիալին։ Ես ասած չեմ դիտել։ Չեք դիտի, չեք էլ ուզում։ Չէ, ճիշտ ասած շատ քիչ եմ ֆիլմեր ու սերիալներ դիտում։ Դու մեկ չեք ասում, դե սիրո մասին սիրո դիտեք կամ չէ։ Մասնագիտականներ։ Կոնկրետ շախմատի մասին է, որից հետո աշխարհում մոտավորապես հաշվարկներով, օրինակ կային հատուկ շախմատային ինչ-որ չատեր, կայքեր, 600%-ով բարձրացել է հաճախականությունը, Ամերիկայի Միացյալ Նահանգներում օնլայն հարթակում 7.5 անգամ ավելացել են մարդկանց քանակը, որոնք որ շախմատ են պատվիրել գնելու համար, այսինքն դա շատ մեծ, այսպես ասած, խթան է հանդիսացել։ Գաբրիել, դուք դիտել եք։ Ես դիտել եմ, իհարկե պրոֆեսիոնալ ադմով այդքան միգուցե մեզ համար հետաքրքիր չի, բայց շախմատի զարգացման համար իսկապես շատ մեծ քայլ է։ Գարի Կասպարովը բոլոր խաղերը, Կասպարովները, այդտեղ մի քիչ բիզնեսմաներ իհարկե, իրանք փորձել էին համ մի քիչ մոտիկացնել շախմատին, բայց միևնույն ժամանակ գեղարվեստական բան էին տվել ընթացքում։ Ձեզ դուր չեք այդ պատմությունը։ Որպես շախմատիշ չէ, որպես պատմություն, այսպես ասեմ, իրականության հետ շատ փոքր կապ չունի։ Ընդհանրապես, ասենք անհնար է այդպիսի, չգիտեմ, տեսել եք թե չէ, այդպիսի ապտելակերպով ու մանը հիմա անհնար է այդպիսի ապտելակերպով ինչ որ հաջողության հասնել, դա բացառված է, այսպես ասեմ։ Այսինքն դեղորյակ, ալկոհոլ, ծխելը, չքնելը, այն ամենը, նա անում է այն ամենը, ինչ չկարելի անում։ Բայց շախմատի զարգացման համար իսկապես շատ մեծ բան էր Ամերիկայի, իհարկե Եվրոպայում եւ ավելի զարգացած է։ Այո, բայց Ամերիկա շատ մեծ դեր խաղաց, օրինակ այն մարդիկ, ովքեր այնտեղ մարզի չեն աշխատում, իրենց համար դա շատ մեծ օգնություն էր։ Պաստորին շատացել են նրանց։ Իհարկե, միանշանակ աշակերտները։ Աշակերտները։ Շախմատային հսկաները, հա, ժամանակի շախմատային հերոսները նախկինների մասին, նախկինների, նախկին շախմատային հսկաները, ինչի մասին է մեր եթերը, որոնց որ մենք գիտենք, նույն Կասպարովը, Պետրոսյանը, մարդիկ, որոնք որ օլիմպում են, հա, շախմատային աշխարհի, եթե իրենց, չէ, չէ, ուղղակի դա եկա մտքից, եթե մենք հիմա իրենց խաղերը այն ժամանակվա, որոնցով որ իրենք դարձան չեմպիոններ, տեղափոխենք այսօրվա ժամանակաշրջան, արդյոք դրան նույնքան վիրտուոզ խաղեր են չեմպիոնին հատուկ, թե ինչ-որ մարտավոճ է հիմա փոխվել և էլ համեմատել չլինի, օրինակ բալետում էլ չլինի, այն ինչ-որ անում է Պլիսեցկայան, այսօր անում են բոլորը, պայմանական, շախմատում ինչ-որ բան փոխվել է։ Եվ օրինակ չգիտեմ, սպորտում էլ է այդպես, ֆուտբոլում կամ բասկետբոլում, այսինքն եթե համեմատես 10 տարի առաջվա չեմպիոնը այսօր էլ չի կարող, այո, այն ժամանակ ֆենոմեներ էր, չէ՞, կարող էր այսօր Կարսենի հետ հավասար խաղալ։ Բոբ, եթե ունենար այդ ինֆորմացիան, նույնը այսպես ասեմ, էլ համատենք ֆուտբոլի հետ, այսպես, եթե օրինակ ես 90 թվի նոր որ նայում էի, այն ժամանակ 7 տարեկան է, շատ էի սիրում ֆուտբոլ, ֆինալը հիշում եմ, եթե աշխարհի առաջնության մասին, այո, աշխարհական ֆինալը, այդ դինամիկան, արագությունը թվում էր, թե բան, բայց այդ ինչն է շանկում, որ նույն ասենք Մարադոնան քիչ տաղանդավոր էր, էլի։ Ուզում եմ ասեմ, հիմա իհարկե ամեն ինչ փոխվել է, ինֆորմացիան շատ է, այն ժամանակ իրանք պահելուց են եղել, այսպես թղթերի վրա պարսաները գրելուց են եղել, ու տարբեր երկրներից իրանց ուղարկելուց են եղել, մի քանի պատճառ են իրանց ու մրցումներում տանելուց են եղել, որ պատրաստվեն այդ թղթերով։ Հիմա մի վայրկյանում ասենք մեր բազաներում 3-4 միլիոն պատճառ է բերում, սխմում ես, պոյսկես տալի ամեն ինչ նայում ես, բայց տաղանդի առումով իհարկե շատ մեծ տաղանդներ են, դրա համար մի քիչ համեմատությունը դժվար է ասել, մենք չգիտենք իրանք այս ժամը, օրինակ Պետրոսյանը աշխատասեր չի եղել, օրինակ մենք չգիտենք երբ որ հիմա աշխատասիրությունը պահանջում, ինքը ոնց կխաղար, խաղար թե չէ, այո, նա մեծ իմպրովիզատոր, այո, Կապաբլանկան էլ աշխատասիր, իրանք խաղացել են իրանք տաղանդի հաշվին, որը այն ժամանակ հնարավոր է եղել, հիմա արդեն հնարավոր չի։ Ես միշտ մտածել եմ, օրինակ, միգուցե ավելի ճիշտ կլներ, որ շախմատիստներին, օրինակ, լավագույն տասնյակին կամ չգիտեմ 50-ակին մեկուսացնեն, զրկեն նրանց ամեն տեսակի համակարգիչներին, անան ժպտում է, որ նրանք լինեն, այսպես, այսինքն խաղան միմիայն իրենց տաղանդի հաշվում, չէ՞, որ այսօր փաստորեն այն շախմատիստը, որը որ ունի ավելի լավ հիշողություն և կարող է վերլուծել ավելի շատ կամ հիշել այն խաղերը, որոնք որ խաղացվել են, այդ ձեր ասած վարկյանը
3-4 միլիոն ամբողջ աշխարհում ամբողջ պատմության մեջ այդ շախմատիստը ստանում է փաստորեն արտոնություն։ Իսկ եթե չլինի դա, ուրեմն դու կլնեք ավելի հավասար, թե ոչ։ Միգուցե այո, բայց այժմ նույնպես կան շախմատիստներ, ովքեր օրինակ top 50-ում են գտնվում ու սկզբնախաղերի վրա այդքան էլ չեն աշխատում ու զուտ խաղում են իրենց գիտելիքներով, օրինակ առաջին քայլը ոչ թե հիմնական երկու-երկուսն է, այո, երկու-երկուսն է խաղում, այլ ինչ որ այնպիսի բան, որ հակառակորդը չի մանա ու սովորական իրենց գիտելիքները փորձեն։ Խառնում է միանգամից եւ սկսում է նոր բան։ Կան այդպիսի շատ։ Կան, բայց դա Կարլոս Մանգուսն չի, չէ՞։ Ոչ է Լևոն Արմենյանը։ Կարլոսն է այդպես անում։ Ну, անում է, բայց ոչ հաճախ, բայց միանշանակ անում է։ Ինչ կասել դու գա։ Այստեղ մի քիչ հարցը ուրիշ, նախ այդ բանն ասեմ, որ հիմնականը չեն խաղում, դա շատ դեպքում չի նշանակում, թե չեն պարապել։ Ամենա Կրամնիկը իր կարիերայի վերջտայինեն ինքը հենց մտածված այդպիսի բաներ էր պարապում, որ արդեն ինչ էր ստացվում, դա հիմնականը չի, հակառակորդը պատրաստ չի, ինքը պատրաստ, անգամ եթե լավագույնը չի։ Այո։ Տախտակի առջև հնարավոր է, որ հակառակորդը լավագույն քայլերը չգտնի։ Իսկ եթե այդպես որ մեկուսացնեն առանց բանի, բայց այդտեղ պետք է հաշվենք, որ նա ինչ ուժի, ասենք եթե մենք եթե դառնում ենք գրոսմաստեր, մենք արդեն ունենք ինչ որ բազա, արդեն ինչ որ է, ամեն ինչով անցել ենք, ամեն ինչով անցել ենք, այդ դեպքում պետք է արդեն այն Մենին Բլեյքի նման ջնջել հիշողությունը ունենում հատուկ։ Ինչ որ է, հիմա օրինակ ես ասեմ, հիմիկվա կոմպյուտերները որ ստեղծել են, այդ LC0-ն, այդ նեյրոնային, ինքը ուրիշ ձև է, իրան ինֆորմացիա չեն տալ, ինքը ուժեղանում է խաղալու հաշվին։ Այսինքն ինքը արդեն հնարավորությունը չունի, այո, բայց մարդը այդ եւ պարզվում է, որ ոչ մի մարդ արդեն չի կարող համակարգիչ հաշվել, անհնար է։ Այս նորերը որ կան, շատ ուժեղ են, երբ որ իրանք միայն իրար հետ խաղալով են ուժեղանում, իրանք տալիս են սկզբնական այդ բազմի օրենքները ու էլ ոչ մի պարտիաբան առաջ տալիս են ոնց որ հին խաղացված պատասխանները իրանք ոնց որ իրանք հիշողության բանով են, բայց այս նոր ծրագրերը արդեն շատ ուժեղ են խաղում։ Պաստորեն, իսկապես արհեստական ինտելեկտը մարդուց արդեն ավելի ուժեղ է, առաջ է կամ անցնում է գոնե այսպիսի խաղերում, առաջինը գոյով իրանք փորձարկեցին, հասկացան որ շատ ուժեղ է ու այդ deep mind բանկարտ այդպիսի ֆիրմայա էլ այսպես, հետո իրանք բերեցին շախմատի Alpha0-ն, խաղաց ամենաուժեղ ծրագրի հետ, շատ հեշտ հաղթեց ու այո, այդ արհեստական ինտելեկտը, բայց ես ոնց հասկանում եմ դրա վրա գնում, որ ամեն ինչում դրա ամենն ավելի ուժեղ հզոր արա, դրա համար փաստորեն այդ բազով ինֆորմացիան որ տալիս ես, դա բավական է որ արդեն ոնց որ սկսի սովորել ինքնազարգանալ, այո, զարգացումը ճիշտ ուղով գնա։ Բացի սերնդափոխությունից, որի մասին որ խոսեցինք, այս նաև սիրո մասին, շախմատի վիճակը այսօր Հայաստանում եւ մոտ ապագայում ինչ է կանխատեսվում, որտեղ մենք տեսնում ենք, որ որոշակի քաղաքական տրամադրությունները ամեն դեպքում ազդում են շախմատի զարգացմանը։ Եվ արդյունքները թե ոչ իրականում։ Թե մեզ այդպես թվում։ Ես կարծում եմ ընդհանուր առմամբ այդպիսի ժամանակավոր երևույթները չեն կարող ազդել, դա կախված է թե ժողովուրդը, ազգը սիրում է այդ խաղը թե չէ։ Ուրեմն սիրում է այսօր ազգը։ Այո, ընդհանուր առմամբ հայ ազգը սիրում է շախմատը, դա ես չեմ ասում, այն կարող է ինձ վատ վերաբերվեն կամ ենթադրենք Լևոնին կամ ենթադրենք Պողոսին։ Խոսքը նրա մասին է, անձի մասին չի։ Այո, խոսքը նրա մասին է, որ ծնողը, հայը, հայ ծնողը մտածում է իր երեխային շախմատի տանելու։ Այսինքն կա։ Իրանք, այո, իրանք սիրում է, հայրը ընդհանրապես սիրում է շախմատը, դա զգացվում է։ Այդ առումով ես կարծում եմ խնդիր չկա, կարող է մի քանի տարի ֆինանսական, ասենք, որոշ շախմատիստներ ու ինչ որ բան, բայց ընդհանուր առմամբ շախմատի զարգացման առմամբ ես կարծում եմ հայկական շախմատը ապագա ունի։ Այստեղ նաև մի պահ էլ կա, որ հայկական, տեսեք, զարգացած երկրներում խնդիր կա, քանի որ իրենց ծերծ չի տալի ծնողին, որ իրենց երեխան շախմատով զբաղվի։ Ինչու՞։ Ֆինանսական առումով, ու իրանք մի պահ գալիս է, որ սկսում են ընտրության առաջ կանգնել շախմատ, թե ուրիշ մասնագիտություն, որ ավելի շատ գումար բերում։ Այո,
Իսկ Հայաստանում? Հայաստանում դա չկա, ասենք շախմատիստները հիմնականում ավելի շատ գումար են աշխատում, քան մյուս մասն, այո, այդ առումով իհարկե շատ մեծ առավելություն է, երբ որ այդ տարիքը գալիս է, տեսնում է ծնողը իր երեխան կարապատը։ Շատ դեպքում ընտրում են շախմատը, քանի որ դեռ երկիրը դեռ այդ վիճակում չի։ Մենք բոլորս ասում ենք տարիներ շարունակ, չգիտեմ ինչքանով է դա ճիշտ ճշմարտության մոտիկ, թե ինչ, որ Հայաստանը շախմատային երկիր է, եւ այն ասում ենք, որ սիրում են, Նորվեգիան շախմատային երկիր չէ, բայց Նորվեգացին այսօր համար մեկն է, եւ կարծես թե մոտակա, չգիտեմ, քանի տարվա ընթացքում դեռ ոչ մեկ չի երևում, որ կարողանա նրան այնտեղից իջեցնել։ Ինչու՞ է պարադոքսը։ Տեսեք, նույն գալիս այդ նախորդ հարցին, շատ տաղանդավոր նորվեգացի շախմատիստներ են եղել, որոնք թարգել են, երբ որ հասել են 13-14 տարեկանին, քանի որ այնտեղ դեռ շատ հարուստ երկիր է։ Այո։ Այդպիսի երկրներում բնականաբար ծնողը ռիսկ է իր համար, քանի որ եթե իր երեխան գնա ինչ-որ մի հատ տեղ աշխատի, ստաբիլ ունենալու է աշխատանքը, իսկ սպորտը դա միշտ ռիսկ է, ինքը երբեք չգիտի ինչ կլինի, եւ բնականաբար այդ բանը իրենց մոտ պայքարը կա, բացի դրանից հիմա Մագնուսը ոնց որ ծնվեց, Մագնուսը արդեն կա, մենք պետք է նայենք 20-30 տարի հետո ինչ կլինի, օրինակ մինչև Տիգրան Պետրոսյանը մեր Սովետական Միության ամենաթույլ շախմատային երկրներից մեկն է եղել Հայաստանը, նույն Տիգրան Պետրոսյանը Թիֆլիսում է ծնվել, Երևանը ստեղծել ինքը չէլ ապտել ուղղակի որպես հայ բան ենք մենք արել, բայց տեսեք հետո ինչ եղավ, Տիգրան Պետրոսյանից հետո, այո, Վահանյանը եկավ, մեծ շախմատի դպրոց սարկեցին կենտրոնում, մենք նորմալ շախմատի դպրոց էլ չենք ունեցել մինչև Պետրոսյանը։ Այսինքն ամեն ինչ հիմնված է անձերի վրա։ Միանշանակ, այո։ Ինչի որպես վերջին հարցա, ինչի մասին է երազում շախմատիստը այսօր, բացի աշխարհի չեմպիոն դառնալուց, ինչ լինի, որ ասեք, այո, ես իզուր չապրեցի իմ կյանքը շախմատային աշխարհում։ Շախմատային աշխարհը դար հասար։ Ես շատ խոսացի ճիշտ եմ։ Դե չէ, միանշանակ շախմատի աշխարհի չեմպիոն դառնալն է այդ հիմնական կետը, իսկ դրանից բացի կարծում եմ, դուք մեզ աբսոլյուտն երջանիկ մարդ։ Բայց դրանից թե կան ինչ-որ ուրիշ բաներ, որ զուգահեռ պիտի լինեն այդ լիակատար բավարարվածության համար, չփոշմանելու համար այդ բազմաթիվ ժամերը, որոնք ամեն օր կտրում են քեզ մանկությունից եւ մյուս բոլոր բաներից, որ պիտի օրինակ աղջկան։ Չեմ կարծում ինչ-որ մեկը դառնա աշխարհի չեմպիոն ու դա իրան չբավականացնի։ Տես, ես երբեք չեմ դառնա աշխարհի չեմպիոն, որտեղ հակապ փոչի հասկացա այդ փաստը, դուք ի՞նչ կասեք։ Չստացած ինչ-ինչ։ Մենք հարց ես տվյալի, որ սկի պատասխան չեն ուզում արդիկ տալ։ Եթե աշխարհի չեմպիոն դառավ, էլ ի՞նչ։ Ինչի մասին է երազում շախմատիստը, բացի աշխարհի չեմպիոն դառնալու։ Ոչ մի բանի մասին։ Կյանքում նկատում եմ։ Կյանքում, շախմատիստը։ Կյանքում թե շախմատային կյանքում։ Դե շախմատային կյանքում ասացի, ինչ ստացում աշխարհի չեմպիոն։ Տեսեք, շատա մի քիչ բան ացա, շախմատային կյանքում շատ հարցեր կա։ Օրինակ դու եթե ուզում ես շատ պարապես ենթադրենք, դա արդեն կամքի ուժի հետ է կապված, եթե դու կարողանում ես անել այդ ծրագիրը, ինչ դու դնում ես, դու քեզ արդեն լավ ես զգում, այսպես ասեմ, դժգոհ չես քեզանից, պետք է այնպես լինի, որ դու դժգոհ չլինես քեզանից, եթե դու դժգոհ ես քեզանից, նշանակում է դու քո առջև դրած խնդիրը ճիշտ չես կատարել։ Աշխարհի չեմպիոնը կարող է դժգոհ լինի։ Չէ, աշխարհի չեմպիոնի մասին չի խոսք, աշխարհի չեմպիոն եթե մարդ դարձա, ինչի մասին ախոսք։ Դժգոհության մասին խոսք։ Մաղթում ենք, որպեսի ինչպես մեր հյուրերը, այնպես էլ մյուս հայ շախմատիստները հնարավորություն ունենան առաջիկա, չգիտեմ, քանի տարիների ընթացքում դառնան աշխարհի չեմպիոն եւ գոհ լինեն իրենցից, ինչպես դուք ասացիք։ Հիշեցնենք, որ մեր տաղավարում էին շախմատի Հայաստանի շախմատի հավաքականի անդամ գրոսմայստեր Գաբրիել Սարգսյանը եւ Հայաստանի շախմատի կանանց հավաքականի անդամ ուելի գրոսմայստեր Աննա Սարգսյանը, մեր ապագա չեմպիոնները։ Ну, ոնց չէ, Գաբրելը 3 անգամ Օլիմպիադայի չեմպիոն է եղել, այո։ Աշխարհի չեմպիոն դառնալու համար պետք է աշխատել եւ աշխատել։ Իրատեսական չի երկեր, բայց։ Ինչու՞ բայց։ Կարող ենք այդպես խոսել։ Իրատեսական չի իմ եւ Անի պարագայում, ձեր պարագայում։ Մեր պարագայում լույս էլ չկա, բայց գիտես ինչն է իրատեսական մեր պարագայում։ Գովազդը։ Գովազդը։ Ահա, դա 100%։ Գովազդ Շանթի եթերում։ Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը եւ ֆիլմերը։